Ձեռնարկել միջոցներ նոր հավակնոտ հակակոռուպցիոն ռազմավարություն մշակել ուղղությամբ, հստակ արձանագրել թիրախային նոր ոլորտներ, ինչպես նաև կոնկրետ միջոցառումներ ուղղված կոռուպցիայի կանխարգելմանը և կոռուպցիոն հանցագործությունների քննության համակարգի արդյունավետության բարձրացմանը։ Եզրակայությունը անձնարարականից մեկն է, նախորդ հակակոռուպցիոն ռազմավարությունը այնքան էլ հավակնոտ ու արդյունավետ չէ։ Կոռուպցիայի դեմ ծրագրելում առայժմ շատ բան չի ստացվում, կառավարության հաջողված ծրագրեր էլ բայց կան, օրինակ մատչելի բնակարանը երիտասարդ ընտանիքների համար։ Ընթացիկ տարում շահառուների թիվը նախատեսվածից շատ է եղել, հետևաբար սուբսիդավորման գումարն էլ համբավարար։ Կանխատեսված ծավալը այսօր արդեն իսկ սպառված է, մինչև տարվա վերջ շուրջ 40 միլիոն լրացուցիչ գումար ունենք սուբսիդիա տրամադրելու։ Կառավարության մյուս որոշումը վերաբերում էր դատապարտված անձանց, հավլիճիչ նրանց, ում հարազատները ապրում են կալանավայրից շատերով և այդպիսով զրկվում են կարճաժամկետ տեսակցության հնարավորությունից։ Մենք նախատեսում ենք այդ անձանց համար տեսակապի հնարավորություն ամսական 2 անգամ, դրա համար այս որոշումը ընդունելուց հետո անհրաժեշտ կլինի բնականաբար տեխնիկական միջոցներ հատկացնել։ Միջոցները կտրամադրվեն ավելի ուշ և համակարգը կներդրվի հաջորդ տարվա նոյեմբերից, իսկ երբ Արմավիրի մարզում նոր աղբավարք կառուցվի, դեռ պարզ չէ։ Հայտնի է միայն, որ կառուցելու են չեխերը և այն լինելու է ոչ սովորական։ Պետք է ստեղծեն աղբավայր ժամանակակից եվրոպական չափանիշներով և այրման գործարան աղբի։ Չեխերի կողմից ֆինանսավորումն արդեն սկսված է, բայց առայժմ ոչ թե բուն աղբավայրի, այլ աղբ թափելու, ավելի ճիշտ ամենտեղ չթափելու մշակույթը մեզ սովորացնելու համար գումարներ կհատկացվեն։ Եվրոպական չափանիշներից մի նորամուծություն էլ կա՝ հետամանորյա ազատ օրերը դարձյալ կկրճատվեն։ 19 թվականի հունվարից ամսի 3-ը, հունվարի 3, 4 և 5-ը ըստ օրացույցային օրացույցի սահմանվելու աշխատանքային օր, որպես առարկություն չկա։ Շատ լավ, բայց այս նոր տարին շատ ավելի դիտակցաբար կանցկացնենք, էլի հասկանալով, որ հաջորդ նոր տարին կարճ է լինելու։ Արտակ Հովանեսյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։